Աջակցյան նոտ Արցախին լորու մարզում ստեղծվել է լորի Արցախ հանձնախումբ, մարզպետն Առավոտյան հատուկ խորհրդակցություն է անցկացրել։ Միասնական աղոթք մարզի տարբեր համայնքներում Տերսեպու արքեպիսկոպոս Չուրջանի առաջնորդությամբ կատարվել է աղոթք հայրենիքի և հայրենյաց պաշտպան զինվորների համար։ Աջակցություն սահմանում կանգնած զինվորներին Ստեփանավանից օգնություն է ուղարկվել սահման կամավորներից, որոշները շարունակում են մեկնել, որոշներն էլ պատրաստակամություն են հայտնում մեկնելու։ Միասնական աղոթք նաև Սպիտակում։ Սպիտակցիները խոնարհվել են զոհվածների հիշատակի առջև և աղոթել սահմանին կանգնած զինվորների համար։ Վանաձորի Արցախ պուրակում մարզկենտրոնի և հարակից համայնքների բնակիչները շարունակում են զինվորներին անհրաժեշտ պարագաներ հավաքել, մեկ բեռնատար արդեն մեկնել է Արցախ։ Աջակցություն նաև մարզկենտրոնի գործարարների կողմից, անհրաժեշտության դեպքում նախաձեռնությունը շարունակական կլինի։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես, աջակցության նոտ Արցախին լորու մարզում ստեղծվել է լորի Արցախ հանձնախումբ, մարզպետն Առավոտյան հատուկ խորհրդակցություն է անցկացրել, առավել մանրամասն առաջարկվող տեսանյութում։ Առաջ օգնել, ժամ առաջ աջակցել հայոց սահմանի խաղաղության համար պայքար տվող զինուժին։ Մարզի ղեկավարը Վաղ Առավոտյան արտահերթ խորհրդակցություն հրավիրեց լորի Արցախ հանձնախմբի ստեղծման նպատակով։ Հայ զինվորի ոգին բարձր է, մարտունակ, թիկունքն էլ նույնքան ամուր պետք է լինի։ Հանձնախմբի ստեղծման նպատակը թիկունքից աջակցելն է։ Փորձենք թիկունքում համախմբվենք և օգնենք մեր Արցախի բնակիչներին, արցախահայությանը, որովհետև բոլորս էլ գիտակցում ենք, որ այս պահի դրությամբ իհարկե բանակը իր տեղում է և շրջման գծի ողջ երկյանքով տիրապետում է ամբողջ իրավիճակին, սակայն մենք գտնում ենք, որ լորին պետք է իր մասնակցությունը բերի թիկունքում և փորձի իր աջակցությունը ցուցաբերել մեր Արցախի հայությանը։ Շփման գծում ռազմական գործողությունները սկսվելուն պես լորեցիները ամեն կերպ աջակցելու ձեռք մեկնելու նպատակով իրենց պատրաստակամությունն են հայտնել։ 100-ից ավելի լորեցի կամավորներ արդեն Արցախում են, հանձնախումբը կգործի այստեղ համակարգելով արցախահայությանն ուղված աջակցության ողջ գործընթացը։ Մարզում բոլոր տնտեսվարողները, փոքր ու միջին բիզնեսի ներկայացուցիչները պատրաստ են միասնաբար իրենց օգնությունը ցուցաբերել Արցախին օգնելու հարցում։ Մարդկային ռեսուրսի ոնց որ թե այս պահին կարիք չկա, դրա համար մենք փորձելու ենք օգնել ֆինանսական, սնունդի, հագուստի և այլի դեպքով, որովհետև մարզում բոլոր տնտեսվարողները, փոքր ու միջին բիզնեսի ներկայացուցիչները, պաշտոնյաները պատրաստ են և համախմբված են Արցախին օգնություն ցուցաբերելու հարցում։ Հրավիրված քննարկմանը խոսվեց հանձնախմբի ներկայացուցիչների կազմի և լրացուցիչ այլ կազմակերպչական հարցերից։ Հանձնախմբում է լինելու նաև գուգարած թեմի առաջնորդը։ Արդեն չորեքշաբթի ժամը 10-ին լորու մարզպետանում կկայանա լորի Արցախ հանձնախմբի առաջին նիստը։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Միասնական աղոթք մարզի տարբեր համայնքներում Տերսեպու արքեպիսկոպոս Չուլջանի առաջնորդությամբ կատարվել է աղոթք հայրենիքի և հայրենյաց պաշտպան զինվորների համար, Վաչե Մատինյանն է պատմում։ Օրհնյա Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ ես ինձ սուրբ եղիր ստանում, ես արքայությունքով, ելիցին կամքով, որպես երկինս երկրի, սաց մեզ հանավազով, դուր մեզ այսօր, և թող մեզ պատիս մեր, որպես և մեկ թող ուրերոց պատապանաց, և մի հայուս մեզ գործություն, այն պրկյած մեզ իչարել։ Զիքոյը արխայություն, և զորություն, և պատ հավիզյանս ամեն։ Ապրիլի 5-ին գուգարած թեմի բոլոր եկեղեցիներում միասնական աղոթ բարձրացվեց առաստված հանուն հայրենիքի և հայրենյաց պաշտպան զինվորների։
Վանաձորի առաջնորդանի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում նախագահությամբ Գուգարաստեմի առաջնորդ բարձրաշնորհ Տեր Սեփուռ Արքեպիսկոպոս Չուլջանի և մասնակցությամբ հոգևոր դասի կատարվեց հոգեհանգստյան կարգ՝ ի խաղաղություն նահատակ զինվորների հոգիների։ Այնուհետև կատարվեց մաղթանք Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հանրասասանության և սահմանների խաղաղության համար, որից հետո թեմակալ առաջնորդ Սեփուռ Սեփազանը իր հայրական հորդորն ու մաղթանքների խոսք ուղղեց ներկաներին։ Օրեր շարունակ համայն հայությունը, եկեղեցիներում սրբազան համախմբվել են ծնգաչոր, աղոթում են մեր հայրենիքի, մեր պետականության անսասանության համար, խաղաղության համար, աղոթում են հայ ժողովրդի բարօրության համար, աղոթում ենք բոլորս Հայոց բանակի, սպայակազմի, զինվորության համար, աղոթում ենք մեր մանուկների, մեր երիտասարդների անվտանգության համար, որ չարը, թշնամի, պատերազմը հեռանա մեր երկրից, և աղոթում ենք մեր կորուստների համար, մեր նահատակների համար, որպեսզի մենք միասնական, միահամուր, ի խորոտ սրդի աղերսենք, խնդրենք Տիրոջը, որ օգնի մեզ և լսելի անի մեր աղոթները, և որ խաղաղություն հաստատի մեր երկրի սահմաններից մեզ ու նրանից դուրս։ Արարողությանը ներկային Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը, պաշտոնատար Այլան Զինգ, 3-րդ բանակային զորամիավորման սպայակազմ և զինվորներ, ներկայացուցիչներ հասարակական կազմակերպություններից, ուսուցիչներ և ուսանողներ տարբեր ուսումնական հաստատություններից, Վանաձոր քաղաքի հարյուրավոր հավատավոր բնակիչներ, ովքեր մեկ սիրտ և մեկ հոգի դարձած, իրենց սրտաբուխ աղոթն առաքեցին առաստված։ Բողոքություն և մեզ մեղավորած շնորհիվ ազգություն հանցանած։ Այսօր ամենա կարևոր բառը, որ հայ մարդու շուրթերից հնչում է, դա խաղաղությունն է։ Ես առաստված աղոթ հնչեցրի հանուն խաղաղության, հանուն մեր բանակի, հանուն մեր պետության, հանուն մեր պետության անսասան սահմանների։ Սա այն կարևոր բառն է, որ այսօր անհրաժեշտ է մեր երկրին, բայց խաղաղության հետ մեկտեղ մենք արթուն ենք, մենք մեզանից յուրաքանչյուրս հպարտ ենք, որ ունենք հայոց բանակի նման բանակ, հայոց զինվորների նման զինվորներ, և արթուն լինելով փորձելու ենք թիկունքը ավելի ամուր պահենք, թիկունքում էլ ավելի համախմբենք, որպեսզի մեր բանակի թիկունքը իրոք ամուր լինի, և ինչպես մեր բանակը, մեր զինվորն է մեզ վստահեցնում, որ սահմանները ամուր ձեռքերում են, մենք էլ ուզում ենք մեր զինվորներին և մեր բանակին ապացուցենք, որ թիկունքն էլ է ամուր ձեռքերում և մենք մի մարմին ենք։ Ոչ միայն այսօր աղոթքը կարծում եմ միշտ է պետք, ցանկացած պահի սահմանում կանգնած տղեկին, չգիտեմ, մենք միշտ իրենց հետ ենք ամեն պահի պատրաստ ենք գնալ կանգնել իրենց կողքին, միշտ լինել ընդդեմ, կապ չունելի, որ ստեղ ենք, այդ ոչ մի ինչ նշանակում, ամեն վարկյան, ամեն պահ մենք գնալու ենք ընդդեմ, իրենց կողքին ենք գնելու, մենք իրենցից մեկնենք ու պատրաստ ենք ամեն գնով պաշտպանել մեր հայրենիքը։ Մենք եկել ենք այսօր մեր զինվորների համար աղոթելու, մեր հերոսների համար աղոթելու, շատ կարևոր է աղոթքը ինձ թվում է իրենց համար, Աստված բոլորին պահապանեղնի, բոլորին խաղաղություն տա, այլ ոչ մի զոհ չունենանք, մեր հրադադարի ռեժիմն է մինչև վերջ պահվի։ Թող աշխարհին խաղաղությունը, մեր երիտասարդների քիթը չարունի, թող ինչ ասեմ, իրենց երջանկություն, խաղաղություն։ Վաչե Մատինյան, Լիլիթ Յոլչան, Մոլորակ։ Աջակցություն սահմանում կանգնած զինվորներին Ստեփանավանից օգնություն է ուղարկվել սահման կամավորներից, որոշները շարունակում են մեկնել, որոշներն էլ պատրաստակամություն են հայտնում մեկնելու, առավել մանրամասն հաջորդիվ։
Ստեփանավանի կամավորական ջոկատից մի խումբ կամավորներ ապրիլի 2-ին մեկնել են Ղարաբաղ-ադրբեջանական շփման գիծ ոգևորելու հայ զինվորներին, իսկ անհրաժեշտության դեպքում նաև պայքարել հանուն հայրենիքի։ Ներկայումս կամավորների երկրորդ խումբը պատրաստվում է մեկնել Արցախ։ Պատրաստ են նաև երկրորդ խումբը, որը սպասում է հրամանի, որ պետք է դուրս գա ռազմաճակատ։ Արմեն Ալոյանը հավելեց, որ Ստեփանավանի զինվորական կոմիսարիատում ևս ստեփանավանցիները հերթագրվում են որպեսի մեկնեն սահման։ Ստեփանավանի երկրապա կամավորների միության նախագահը նշեց, որ Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարակեշիչյանի հարակից համայնքների համայնքապետերի և մի խումբ մարդկանց աջակցությամբ կազմակերպվել է սննդի հավաք, իր մեջ ներառելով հագուստ, հիգենայի պարագաներ, երկար պահպանվող սննդամթերք և այլ անհրաժեշտ պարագաներ։ Այսօր ժամը 12-ին սննդով բեռնված մեքենան արդեն ուղևորվել է, ուրեմն դեպի Արցախ։ Այդ մեր, որ դեպքի մսես, սուր երիցի ամունքով, եվ ես սարկայի թինքով, երիցին կամքով, որ մեզ է հինը սերել է, ըսած մեր հանապազոր, տուր մեզ այսօր, եվ թող մեզ պարտիս մեր, որ մեզ եվ մենք ունք մերոց պարտաբանած, եվ մի տանիրս մեզի փորձություն, այդ ուրկյաս մեզի չարել, Իսկ ժամը 18-ին Ստեփանավանի եկեղեցում տեղի է ունեցել միասնական աղոթք, որի ներկա են եղել քաղաքի կառույցների ներկայացուցիչներ և ստեփանավանցիներ։ Վաչե Մատինյան, Ռոբերտ Գյուլուզացյան, Մոլորակ, Ստեփանավան։ Միասնական աղոթք Սպիտակում սպիտակցիները խոնարհվել են զոհվածների հիշատակի առջև և աղոթել սահմանին կանգնած զինվորների համար Սպիտակից, Անի Հարությունյանը շարունակում։ Սպիտակի Սուրբարություն եկեղեցում կատարվեց հոգեհանգստի կարգի խաղաղություն նահատակ զինվորների հոգիների։ Աղոթք բարձրացվեց Առաստված Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անսահմանության և սահմանների խաղաղության համար։ Ամենազոր Աստված և թագավոր հավիտենից, անսասան և անպարտելի պահիր քո ժողովրդին և հայոց աշխարհը։ Կյանքի աղբյուր, խաղաղության պարգևիչ և քո ծառաների զորացուցիչ, խաղաղկյանք պարգևիր հայրենի մեր երկիրը, և զորացրու թշնամիների դեմ պատերազմում, իբարս քո սուրբ անվան, ամեն։ Սպիտակի բնակիչները և ներկաները ծաղիկներ խոնարեցին եկեղեցու բակում գտնվող մեծ եղեռնին և Արցախյան ազատամարտին նվիրված հուշարձանի մոտ։ Սպիտակա անհրաժեշտության դեպքում պատրաստ է բռունցք դառնալ և կանգնել հայ զինվորի կողքին, թե պատերազմական և թե խաղաղ ժամանակներում, և արժանի հակահարված տալ թշնամուն, ով կփորձի խաթարել մեր հերոսների արյան և կյանքի գնով ձեռք բերված փխրուն խաղաղությունը։ Առաջինը, որ խաղաղություն լինի, երկրորդն էլ բոլորը վերադառնան իրենց տները։ Մենք իրենց թիկունքում ենք, իրենց կողքին ենք, և ինչպես մայր ես ևս մաղթում եմ նրանց առողջություն, անկոտրում կամք, իրենք մենակ չեն։ Ուզում եք շուտ ամեն ինչը վերջանա, կան տուն հասնել իրանց ծնողներին, իրանց ապագան դասավորեն, երջանիկ օրեր ունենան։ Երիտասարդ երկրապահ կազմակերպությունը պատրաստ է ցանկացած ժամի, ցանկացած վայրկյան մեկնի Արցախ, հայ զինվորի հետ միասին պաշտպանի մեր հայրենիքի սահմանները։ Մեր նպատակն է, որ քաջալերենք մեր զինվորներին, լինենք մեր զինվորների կողքին, ամուր պահենք նրանց թիկունքը, ու եւս մեկ անգամ թուրքին ապացուցենք, որ հայը միասնական է ցանկացած պարագայում ու ցանկացած վիճակում։ Մենք մեր զինվորի կողքին ենք միշտ, անկախ նրանից պատերազմ է թե խաղաղություն։ Զինվորները մեր թակավորներն են, իրանք թակավոր տղեկ են։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Վանաձորի Արցախ բուրակում մարզկենտրոնից և հարակից համայնքներից բնակիչները շարունակում են զինվորներին անհրաժեշտ պարագաներ հավաքել։ Մեկ բեռնատար արդեն մեկնել է Արցախ, այս մասին հաջորդ տասանյութում։ Հրեշ
Առաջնագծում կանգնած զինվորներին օգնություն ցուցաբերելու նպատակով Վանաձորում արդեն մի քանի օր է, ինչ կազմակերպվում է առաջին անհրաժեշտության իրերի և սննդամթերքի հավաք։ Դեռ առավոտից Վանաձորի Արցախ բուրակում և վանաձորցիները և հարակից գյուղերի բնակիչները ակտիվորեն մասնակցում են հավաքին իրենց հնարավորությունների սահմաններում՝ հագուստ, հիգիենայի պարագաներ, երկար պահպանվող սննդամթերք, նպարեղեն, պահածոյացված սննդամթերք, քաղցրավենիք և այլ անհրաժեշտ պարագաներ բերելով։ Սահմանապահ զինվորների համար սննդամթերք է հավաքում նաև Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզի մասնաճյուղը։ Վերջինիս անդամները և քաղաքի բնակիչները հավաքել են մոտ 20 դուպ սննդամթերք առաջին անհրաժեշտության պարագաներով, դեղորայքով, հագուստով, քաղցրավենիքով և այլ պարագաներով։ Առաջնագծի թեժմարտերին մասնակցող զինվորներին ոգևորելու համար նաև գրություններ են թողնում արկղերի վրա։ Մենք ձեր կողքին ենք, հայ զինվորներ։ Վաչեմատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Աջակցություն նաև Մարսկենտրոնի գործարարների կողմից անհրաժեշտության դեպքում նախաձեռնությունը շարունակական կլինի։ Սահմանին կանգնած և մեր անդորը հսկող զինվորներին դժվարին պայմաններում աջակցություն ցույց տալու և նրանց մարտական ոգին բարձրացնելու նպատակը միավորել էր Վանաձորցի գործարարներին ևս։ Այսօր Grand Candy և Alpen Gold ընկերությունների Մարսկենտրոնի բազանների, կադաստրի վանաձորյան գրասենյակի, AG Service-ի Լոռու մարզային գրասենյակի ներկայացուցչության, ինչպես նաև Լոռետի այլ համախոհների նախաձեռնությամբ կազմակերպվել էր սննդի ու առաջին անհրաժեշտության պարագաների հավաքագրում ու տեղափոխում Արցախ։ Նախաձեռնությունը ընկերներով, համախոհներով որոշեցինք, որ սահմանին կանգնած զինվորներին մեր կարողացածի չափով օգտակար լինենք։ Արագ պատրաստվող 4 սնունդ, քաղցրավենիք, սուրճ, թեյ, պահածոներ, դեղորայք, հիգենայի պարագաներ, հյութ, ջուր ու միրգ, նաև ծխախոտ։ Այս ամենը նախ փաթեթավորվեց, ապա տեղափոխվեց Արցախ մեկնող մեքենայի մեջ։ Ինչպես ասում էին ներկաները, սահմանամերձ զորամասեր ճանապարհին նաև կարտոֆիլ են վերցնելու։ Զորամասեր տանելու են անձամբ, թեև սա ընկերների առաջին համատեղ նախաձեռնությունն է, սակայն ոչ վերջինը։ Անհրաժեշտության դեպքում նախաձեռնությունը շարունակական կլինի։ Եթե հրադադար չեղավ, անպայման շարունակական լինելու է։ Մենք իրանց կողքնենք, մեր կարողացածի չափով ամեն ինչ անելու ենք, եթե կարիքը եղավ, նաև գնալու ենք, մասնակցենք մարտական գործողությունների։ Մեծ ոգևորությամբ և հավաքագրված պարանամթերքը սահմանապահ զորքերին րոպե առաջ հասցնելու մեծ ցանկությամբ նախաձեռնության անդամները ճանապարհ ընկան։ Մյուսներին էլ հորդորեցին հայրենիքի պաշտպանների աջակցության գործում նախաձեռնող լինել իրենց ուժերի ներածի չափով։ Կոչ է նա, որ բոլորը մասնակցեն ամեկը իր կարողացածի չափով։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այժմ առաջարկում եմ դիտեք նաև Մոլորակի հավելվածը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում միայն խաղաղություն։ Կանանց շնորհավորելու այս միամսյակի ընթացքում ես միշտ մտածում եմ, թե կինը ինչ է, իմ կարծիքով կինը հանելուկ է, կնոջը դժվար է դատել, առավել ևս գեղեցիկ կինը, և ես կուզենայի, որ կանայք, ընդհանրապես մտածեին ոչ թե մեկօրյա, երկօրյա գեղեցկության և սիրո մասին, այլ նաև ամբողջ կյանքը։ Ճիշտ է նկատել պարոն Սևակը, երբ ասում է, որ հարկավոր է գիժ լինել։ Ես կուզենայի, որ մեր կանայք, հայ կանայք չվախենային գիժ լինելուց, որովհետև ջուրը մինչև չի գժվում, չի երում։ Ինձ ես ուզում է, որ մեր կանայք միշտ եռացած վիճակում լինեն և տղամարդիկ չհագենան այդ հոգեբանական այդ իրավիճակից, որը կոչվում է մարդ, որ իր թուլության մեջ ավելի սիրուն է, քան ուժեղ ժամանակ։ Մի անգամ ևս ուզում եմ շնորհավորել բոլոր կանանց, հատկապես այսօրվա այն կնոջը, որի հետ մենք հերակա պիտի հանդիպենք այս հաղորդման ընթացքում, և ես կուզենայի, որ նա իրոք մնար հանելուկ, որովհետև կինը հանելուկ է, չի կարելի կնոջը ամբողջովին բացել, չի կարելի կնոջը մարսել, կինը չպտի թողնի, դրա համար ես կուզենայի, որ մեր կանայք օժտված լինեի նաև հանելուկ լինելով, որպեսզի տղամարդիկ կարողանային լուծել և սիրել այն հանելուկը, որ իրենց կյանքի լավագույն էջերից մեկը պիտի լինի։ Ես չգիտեի, թե ինչ է սերը, ինչն էր այդքան շուտ ինձ տնից անում, ինչու էր երկար թվում գիշերը և ինչից էր, որ քունը չէր տանում, ես չգիտեի, թե ինչ է սերը,
բայց ոչ մի անգամ չէի քարկոցում, երբ վազում էին ձեր գիժ հորտերը մեր կանաչ կանանչ բանջարանոցում, ես չգիտեի, թե ինչ է սերը, բայց ուզում էի գտնել մի հնար, որ ձեր ծաղկաբույր դեզիստվերը ամբողջ օրը մեր կտուրին մնար, ես չգիտեի, թե ինչ է սերը, բայց երբ քո տատը մեր տուն էր գալիս, թպրտում էր սրտի զարկերը ու պոկվում էի ոջախի սալից, ես չգիտեի, թե ինչ է սերը, բայց երբ գնացի ես հեռուները ու չմոռացա նոր սիրոբոցում տատիտ փեշերը, ձեր գիժ հորթերը, ես նոր հասկացա առանց թաղցելու, որ դա է եղել իմ առաջի սերը ու երբեք, երբեք չի մոռացվելու։ Սոֆա Սողոմոնյան, ուժեղ կնոջ, լավ դերասանի, կայացած ռեժիսորի ու հայ կնոջ, լավագույն կերպար և հարգանքի արժանի փորձառություն։ Կինը իր կենսագրությունը սկսել է թատրոնում, որտեղ աշխատել է նախ առանց կրթություն ստանալու։ Բալիկ ունենալուց հետո ընդունվել է ու ստացել ռեժիսորի մասնագիտությունը։ Հայբեմի նվիրյալը ողջ կյանքում համատեղել է դերասանի և ռեժիսորի աշխատանքը։ Ստանձնած բազմաթիվ դերերի կողքին են մանկական 10 ներկայացում, որոնք ինչպես հանդիսատեսի, այնպես էլ թատերագետների կողմից արժանացել են բարձր գնահատականների։ Սոֆա Սողոմոնյանը ներկայումս զբաղեցնում է Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի տնօրենի պաշտոնը, միևնույն ժամանակ շարունակում է դերասանի աշխատանքը։ Նշում է, որ շատ դժվար է ասել, թե որ մասնագիտությունը կամ որ աշխատանքն է ավելի շատ սիրում։ Ռեժիսորի գործը առավել հագեցած է, բայց դերասանը թատրոնի իսկական տերն է, ուստի երկուսն էլ կարևոր են, ասում է Սողոմոնյանը։ Ես որ գնացի ընդունվելու ինստիտուտ, ես արդեն 23 տարեկան էի, ունեի արդեն աղջկաս, պարզապես չգիտեմ, գնացի և երբ որ ինձ հարցրեցին, ասին, դու ինչու ես ռեժիսուրա, ես իհարկե սկսել եմ թատրոնից, ես ստուդիա եմ գնացել, դերասան եմ աշխատել, մինչև ինստիտուտ, բանը, ինստիտուտ դիմելը, բայց որ ինձ ասեն, ինչու ես ռեժիսոր ուզում, ասեցի, որտև դերասան չեն ընդունում, որտև տարիքս անցել է դերասանի, առաջ մինչև 23 տարեկան էր դերասան, դրանց բարձր չէին ընդունում, ինձ դա բանը ընդունող հանձնաժողովը դա ընդունեց որպես կատակ, բայց ես լուրջ չէ, ու ինձ ընդունեցին ռեժիսորական բաժին, բայց հիմա ես ուզում եմ ասել, որ գիտեք ինչ, ռեժիսուրայի մասնագիտությունը ավելի հագեցած է, քան դերասանինը, իհարկե գիտես ոնց, ռեժիսորը ամեն ինչի մասին է մտածում, իսկ դերասանը զուտ մենակ իրան դերասանի այդ կերպալ, ու դա ինձ հիմա որպես դերասանուհու շատ է օգնում, որովհետև ես կերպարը ընկալում եմ, այն որ ասում բանով, այդ վրակուրսի վտրայնում է տմպանիմայիշ, այդ սաղը սենց եմ ընդունում, ես ավելի մանրակրկիտ եմ ընդունում, իհարկե, բայց դերասանը մնում է դերասան, ես գտնում եմ, որ ինչ մասնագետել լինի թատրոնինքից, այնուամենայնիվ ամենամեծ մասնագետը, այսինքն թատրոնում դերասանն է, թակավոր այսպես ասեմ, առանց դերասանի ուզում ես ռեժիսոր եղի, ուզում ես տնորեն եղի, ու ինչ ուզում ես եղի, բայց դերասանը ամենակ կարևոր, ու ինձ իրոք հարազատա։ Ինչ վերաբերում է հարցին, թե ստանձնած դերերից որն է առավել հոգեհարազատ, ապա որպես պատասխան նշում է Խանումի դերը, բայց միևնույնն է, բոլոր դերերն էլ հոգեհարազատ են և առանձնացնել չափազանց դժվար է։ Ես միշտ այդ ներկայացումից հետո շատ լավ եմ ինձ զգում, ուրախ եմ զգում, հետո հանդիսատեսը, որ դրսում տեսնում կամ մի տեղ տեսնում են, ասում է, արի Խանում ջան, արի, ինձ այս կյանքում ավելի հետ բան է տալիս, թեպետ այսպես որ ասեմ քեզ, բոլոր դերերն ա սիրում դերասանը, ինքը չի կարող ասի, այս մեկը շատ եմ սիրում, ոնց որ երեխեք դեմ, դու չես կարող ասես, այս մեկին ավելի շատ եմ սիրում, ամեկի այն մեկը ավելի պակաս, դրա համար ես բոլոր դերերս եմ սիրում։ Սոֆա Սողոմոնյանը թատրոնի իսկական սիրահար է, նաև նվիրյալ, պատմում է, որ բեմ մտնելու համար իրեն առիթներ ու դերեր հարկավոր չեն, առիթ կա թե ոչ, թատրոն գնալուն պես կինը նաև բեմ է գնում։ Թատրոնը շատ եմ սիրում և ամեն անգամ բեմ ելնելը ինձ համար դա տոնա և եթե ես գնում եմ թատրոն, ես անպայման մի հատ բեմ եմ մտնում, թեկուզ գործել չունենամ, բայց ես այդ թատրոն հասկացողությունը շատ եմ սիրում և դրա համար ինձ համար ամեն ինչ, ինչ կապված է բեմի հետ,
ինձ համար շատ հարազատ է և շատ այսպես սրտիս մոտ է։ Սոֆա Սողոմոնյանի դերասանական կարիերայի համար հիմա շատ կարևոր ժամանակաշրջան է։ Հարցին, թե որ դերն է գերազում խաղալ, պատասխանը առավել քան տպավորիչ էր։ Ես կուզենամ մի հատ դեր խաղամ ու դրանով եզրափակեմ։ Պատկերացնում ես, այդ վիճակն է ասել, որ ուզում եմ մի հատ լավ դեր խաղամ, բայց այդ ինձ լավ դեր չեմ գտել։ Օրվա հերոսուհու կյանքից ևս մեկ կարևոր իրողության մասին, նրա ամուսինը ևս իր ոլորտի մասնագետ է։ Կինը խոստովանում է, դա շատ հաճախ դառնում է վեճերի ու գշտությունների առիթ, սակայն արդյունքում մշտապես հաղթում է գործը, ավելի լավ արդյունքը։ Իսկ առհասարակ խոսելով ընտրած ու անցած ճանապարհի մասին, Սոֆա Սողոմոնյանը նշում է, որ իր մասնագիտությունները այն բացառիկներից են, որ ստիպում են կյանքը տեսնել ուրիշ գույներով, անհասանելի ուրիշների համար։ Բեմի մարդու աչքերը տեսնում են ավելին, տեսնում են հրաշքներ, որ հասուչ են այլ ոլորտների մարդկանց։ Իր ընտրած ճանապարհի համար Սողոմոնյանը մի վայրկյան անգամ չի զղջացել։ Հաշվել ու չի հաշտվել Թխուր կյանքի հետ երբ շամը գալիս է Թե վեր է արնում Բոքրիք կաղաքի վերամեծ երկիք Ծանոտ են ամեն բակամ են տանիք Եվ ուր էլ տրչես աշխարում այսին Իչնելու ես կոգտում Կետուրին մի երաս հանքչով, ասես առագաս թերուներ կանչով, բայց ոնց իմանաս ապրելով ծածում, թե ամպեր նինչ են մտացում, թե ամպեր նինչ են մտացում։ Հիմա կանած տոների մասին, նախ շնորհավորանք օրվա հերոսուհու կողմից։ Մի քիչ ցավ եմ ապրում, ուզում եմ, որ մեր երկրում այնպիսի լավ պայմաններ լինեն, որ մեր բոլոր երեխեքը տանը լինեն, մեր կանայք էլ երջանիկ լինեն։ Շնորհավորանք նաև Դիաննա Մարտիրոսյանից, նախաձեռնությամբ Տրոյա Կրեդոգովազդային գործակալության, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության և Լորու Մարսպետարանի խաղարկության արդյունքում հյուրընկալողին բաժինը հասնում Spider System Internet Provider-ի կողմից դրամադրված նվերը՝ 1 տարվա բաժանորդագրություն։ Դիանան ինձ երեք գիշերը զանգում, գիշեր էր ինձ համար, որտև ես շուտ էի պարկել և ասել էր, ոչ ես զարմացա, ես այդ դա ինձ համար ամենամեծ նվերն էր այդ երեկոյան իրան զանգը։ Այսպիսով ավարտված է կանած միամսյակի 29-րդ օրը, առջևում է ևս 1 օր ու նույնքան անակնկալ։ Ժպիտ խանութ սրահ, վայր որտեղ և կանայք և տղամարդիկ կարող են գտնել նորաոճ հագուստի լայն տեսականի։ Ժպիտ խանութ սրահ, վայր որտեղ կարող եք ձևավորել ուրույն ոչ մատչելի գներով։ Առանձնացված կանանց և տղամարդկանց բաժինների ողջ տեսականին թարմացվում է անընդհատ, հաճախորդներին առաջարկելով նորաձևության ամենավերջին տենդենսները։ Ժպիտ խանութ սրահ, գեղեցիկ հագնվելու ձեր բանաձևը։ Հասցեք քաղաք Վանաձոր, Մխիթար Գոշի 7 կոտորակ 16, դատարանի դիմաց, այստեղ ձեզ սպասում են։ Վերջապես Վանաձորում տաքսի կարուզո, ձեզ ամենամոտ գտնվող տաքսին, ձեզ հարմարավետ սպասարկող տաքսին, տաքսի կարուզո, ամբողջովին նոր մեքենաներ, նոր շունչ, նոր ոչ, նոր խոս վանաձորյան տաքսի ծառայությունների աշխարհում, տաքսի կարուզո, օգտվեք և կհամոզվեք, որ այսպիսի սպասարկում ձեզ դեռ չի մատուցվել, զանգահարեք 4 88 55 099 34 85 093 34 85 55 Տաքսիների մեջ լավագույն տարբերակը Տաքսի կարուզո։ Միրա
Վելեկան մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ և առաջարկում ժամանակակից չխորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Ստուդիայում կազմակերպվում են նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Մի ռավելեկան, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։ Ավա Հարսանյաց սրահը շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ և առաջարկում տոնական զեղչեր։ Հարսանեկան զգեստներ սկսած 30,000 դրամից։ Ինչպես նաև յուրաքանչյուր պատվերի դեպքում ձեզ սպասվում է հաճելի անակնկալ։ Ավա Հարսանյաց սրահ։ Ձեր հարսանեկան երազանքների իրականացումը մեզ մոտ։ Crystal Pharma-Dent-ը շնորհավորում է կանանց և աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ և զեղչեր։ Բարձրակարգ սպասարկում, ցածր գներով։ Ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա և դեղատուն, 3-1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։ Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար, Գագոր։